Ձեզ եմ ներկայացնում հերթական շքեղ պայուսակը։ Սիրում եմ, երբ աշխատում եմ նոր գույների համադրությամբ և պատրաստում այնպիսի պայուսակ, որը դեռ չկա էջում։ Եվ թե ինչու են ինձ հարցնում, արդյոք հոգնել եմ, թե ոչ։ Ոչ և եւս մեկ անգամ ոչ։ Ես վայելում եմ իմ աշխատանքի յուրաքանչյուր վայրկյան։ Ժամեր և նույնիսկ օրեր ծախսելուց հետո ես հասկանում եմ, որ ցանկացած աքսեսուարի վերջնական արդյունքը արժանի էր։ Եվ մի բանը կարող եմ վստահ ասել, որ ես օր օրի սիրահարվում եմ իմ աշխատանքին։ Շատերը նստելով աշխատավայրում երազում են տուն գնալու մասին կամ արթնանում են շատ վատ տրամադրությամբ, որովհետև գիտեն, որ աշխատանքի են գնալու։ Ինձ մոտ լրիվ հակառակն է։ Չեմ համբերում, երբ եմ արթնանալու, որ վազեմ աշխատանքի։ Իսկ երբ գալիս եմ այստեղ, զգում եմ այնպես, ինչպես տանը։ Եվ վստահ կարող եմ ասել, որ իմ ուլունքներն իմ երեսն ավելի շատ են տեսնում, քան ընտանիքիս անդամները։ Հուսամ բավարար պատասխան տվեցի այն մարդկանց, ովքեր տալիս են ինձ այդ հարցը։ Իսկ ես ուզում եմ ձեզ ներկայացնել պայուսակի վերջնական տեսքը։ Քարերն այնքան հետաքրքիր երանգ ունեն, մեկ վարդագույն են, մեկ կաթնագույն։ Եվ վիզուալ կարող է փոքր երևալ, բայց այս պայուսակի տարողությունն անհամեմատ մեծ է։ Սա իմ պատրաստած ամենաշքեղ պայուսակներից մեկն է։ Իմիջիայլոց դուք էլ կարող եք պատվիրել ցանկացած գույնով կամ գույների համադրությամբ։ Այստեղ ամենակարևորն ինձ համար պատվիրատուի ոգևորող արձագանքն է։ Եվ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել այս շքեղ աշխատանքն ինձ վստահելու համար։ Իսկ դու չմոռանաս քո կարծիքը եւս թողնել մեկնաբանություններում։ Ինչ ես կարծում, ինչպիսին է այն ստացվել։ Ինչ այլ գույների համադրությամբ կցանկանայիր տեսնել նմանատիպ մոդելները։ Նաև չմոռանաս հետևել էջին, քանի որ շուտով ներկայացնելու եմ նոր և հետաքրքիր աքսեսուարներ, ինչպես նաև պայուսակներ հետաքրքիր և շքեղ գույների համադրությամբ։ Շնորհակալ եմ, որ վիդեոն դիտեցիր մինչև վերջ, ինձ համար դա շատ կարևոր է։ Իսկ մենք դեռ կհանդիպենք։